հիմնական զեկույցում եք Անդրանիկ Քոչարյանի վարքի հետ կապված էթիկայի հանձնաժողով ստեղծելու հարցով, ինչպես գիտեք, ՀՊ խմբակցությունը որոշել է, որ դեմ է քվեարկելու այդ հարցին, դուք այդ դեմի տակին չեք տեսնում, ինչով է պայմանավորված, քաղաքական դրդապատճառներ կան, թե պարզապես ինչի համար են ուզում ջրել հարցը։ Ես կարծում եմ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը իր խմբակցության որոշման արդյունքում ազդարարեց, որ ինքը հովանավորում է լրագրողների հետ լկտի վարքագիծը եւ ինքը հովանավորում է, որ այսուհետ Անդրանիկ Քոչարյանը կարող է շատ ավելի վատ դրսևորել իրեն, քան դրսևորեց ձեզ հետ։ Եվ հետեւաբար այլ քաղաքական գնահատական այստեղ չի կարող լինել, մնացածը թույլ տվեք ասել ստախոսության ժանրի մեջ են, որովհետեւ իրենք որ ասում են մենք մշտական էթիկայի հանձնաժողով կձևավորենք եւ այլն, Ժորժ ջան, այդ մշտական հանձնաժողովը հետին թվով չի քննելու Անդրանիկ Քոչարյանի հարցը 1. Երկրորդ, էթիկայի հանձնաժողով մշտական որպեսզի ձևավորվի, դա պետք է լիներ ազգային ժողովի ձևավորմանը զուգահեռ, երբ որ ձևավորվում էին հանձնաժողովները։ Հիմա մենք սահմանադրության, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի փոփոխության ճանապարհով իրենք պիտի գնան, եւ այստեղ ես կարծում եմ, որ իրենք իրավունք չունեն այլևս ակնկալել, որ ասում են մենք ակնկալում ենք ընդդիմադիր ուժերի աջակցությունը, ընդդիմադիր ուժերը ձեզ չեն կարող աջակցել այն մի պարզ պատճառով, որտեղ դուք խաբեբա եք, դուք ստախոս եք եւ դուք չեք քննելու Անդրանիկ Քոչարյանի վարքը։ Եվ հիմա հետագա, այսպես դնենք, ասենք ապագայի համար ապառնի ժամանակով, դե 26 թվականին կձևավորվի խորհրդանը, 26 թվականի ուժերը կհամարեն, որ էթիկայի մշտական հանձնաժողով պետքա կձևավորեն։ Չէ, այս ինչ դերասանություն է ընդհանրապես։ Հիշեցիք, որ պատիվ ունեմ չունի տեխնացու դրա համար impeachment-ի գործընթաց չի սկսում, ոնց է հնարավոր, որ խորհրդանական ուժը, որը նախկինում տարիներ շարունակ իշխանություններ, հանրապետական կուսակցություններ եւ 20+ տարի իշխանություններ, հիմա ինստիտուցիոնալ կուսակցություն չունի տեխնացու, դա ոնց է հնարավոր։ Բայց չեք զարման, նորմալ է։ Հիմա եթե քաղաքական ուժը, հանրապետական կուսակցությունը եւ հայրենիք կուսակցությունը համատեղ որևէ տեխնացուի մասին որևէ հայտարարություն մինչեւ այս պահ չեն արել եւ որևէ որոշում չեն կայացրել եւ որևէ տեխնացուի շուրջ չկա կոնսենսուս։ Ինչի՞ զարման։ Տեխնացությունները դիտարկվում են։ Ոչ, մենք չունենք տեխնացու։